Ես իմ անունը Գևորգ է, ես Ֆրիսմոս ընկերությունից եմ։ Մենք զբաղվում ենք խաղերի development-ով։ Ու այսօր իմ թոքի թեման լինելու է խաղերի մեջ memory usage-ի ու build size-ի օպտիմիզացիան Unity-ի մեջ։ Իրականում ընդհանուր առմամբ ինչի մասին որ խոսալու եմ, մենակ Unity-ի հետ չի կապված, այդ գաղափարները ամենտեղ էլ կան, բայց որոշ Unity specific բաներ եկան, հետո ոնց որ իմ պրեզենտացիան ելնելու է մեր օրինակի վրա, թե կոնկրետ խաղի վրա ինչ խնդիրներ ենք ունեցել, ինչ լուծումներ ենք տվել դրանց ու խաղի մետրիկաների վրա դա ոնց է ազդել նաև։ Ատենց։ Մենք ունենք մի հատ խաղ, անունը Dogtown-ն է։ 3D խաղա, նրա մասին է, որ սենյակներ ունես, սենյակներում այդ շներ ես պահում, կերակրում ես շներիդ, խնամում ես, լողացնում ես, բազմացնում ես նաև։ Հիմա բայց այս խաղի վրա մենք մի հատ ցանկ խնդիր ունեինք, որ մեր անալիտիկայի թուլերով տեսնում ենք, որ մարդիկ իրականում այդքան շատ չէին մնում մեր խաղի մեջ, այսինքն խաղում էին մի քանի օր, ինչ որ օրվանից հետո մեծ մասը էլ չէր շարունակում խաղալ։ Հա։ Ու տենց կասկածների մեջ ենք, չգիտենք ինչից կարա լինի, ոնց կարա լինի։ Տարբեր բաներ ենք փորձում, այնտեղ չգիտեմ խաղի մեջ բալանսը փոխել, չգիտեմ ինչ որ նոր feature-ներ ավելացնել, բան sense-ness, դրանք իհարկե ազդեցություն ունենում էին ինչ որ չափով։ Բայց ընդհանուր առմամբ մեկը այլի պետք է ինչ որ տարբերակներ մանգայինք։ Մտքներով էս անցավ, ասինք կարող է, իրականում խաղի հետ ամեն ինչ նորմալ է, սաղթույն է խաղի մեջ։ Հավես խաղա, պրոստը չոր ուրիշ պատճառներով չեն մնում մարդիկ խաղի մեջ, նու մտածին կարող է ինչ-որ խնդիր կա էլի խաղի մեջ, որ կոնկրետ բլոկ է անում իրանց խաղը, չեն խաղում էլ։ Ու դե մենք տենց թուլեր կան լիքը, որ եթե ուզում ես իմանաս խաղի մեջ մարդիկ ինչ պրոբլեմներ են ունենում, ինչ էքսեպշններ ակցում, բան sense-ness, այդ ամեն ինչը այդ թուլը ինտեգրացա խաղի մեջ, այդ info-ն խաղից գալիս է, երբ որ ինչ-որ exception գցած ու դու դա ամեն ինչը կարում ես track անես, տեսնաս ու մոտ ինչ խնդիր է եղել։ Հիմա տենց ընկանք մանգալով ինչ խնդիր կարա լինի, որ կոնկրետ չթողի մարդկանց խաղալ ու տեսանք, որ իրականում ահագին մեծ տոկոս բան ունենք, out of memory-ներ ունենք։ Ու իրականում ոչ միայն թույլ device-ների վրա, ուժեղ device-ների վրա է ունենք, դաժե ասենք, չգիտեմ, iPhone X-ի վրա խոսքի էլի out of memory է գցում, որ մեր խաղը իրականում այդ խաղը չի էլի, որ այտենց ուժեղ device-ների վրա բան չաներ։ Ու այդ կոնկրետ ազդանշաններ, որ հաստատ խաղի մեջ մի բան են չի։ Վերցրինք iPhone 6-ով, որը ահագին համատաս թույլոտ device է, 1 GB RAM ունի։ iPhone 6-ով run արեցինք խաղը ու տեսանք, որ իրոք կա խնդիր, որտեղ հաշված վարկյանների ընթացքում, ասենք խաղը նոր բացում է իր, մի երկու հատ click-ը իր հասցնում անել, արդեն memory-ն լցվում էր, out of memory էր գցում ու crash էր լնում app-ը, դուս էր գալիս։ Բայց կստացի մի հատ խնդալու դեպք ասեմ, իրականում այդ որ ման էինք գալիս, որ user-ների մոտ ինչ խնդիրներ կար, մի հատ user տեսանք, նենց կոնկրետ նվիրյալ user էր էլի մեր խաղին, ասենք նայում ենք event-ներով, խոսքի 20 րոպեանոց սեսիա ունի, 20 րոպեվա մեջ ասենք մի 50-60 հատ crash ունի, out of memory ունի, ու ինքը հլը շարունակում է խաղալ, ասենք ոնց ասեմ, րոպեվա մեջ մի երկու հատ կամ ավել խոսքի crash էր լնում, մարդը բացում էր երկու click անում էր, փակվում էր, բացում էր երկու click անում էր, փակվում էր։ Պատենցի, ու դա միակ session չէր, տեսանք, որ այդ մարդը ահագին քանի օր էր այտենց ախաղում, այտենց այդ ահագին հավես փաստ էր։ Ու ոչ,
մեր պաստորեն տեսանք, որ լուրջ խնդիր ունենք Ռամի Յուզիջի, որը իրականում շատ շուտ մի քանի վարկյանում 600-700-ից անցնում էր ու iPhone 6-ի ու նմանատիպ իրապես device-ների վրա crash էր ելնում։ Ասինք դե մեծ մասը իրականում էս memory usage-ի տեքստուրաներն էին զբաղացնում, ահագին ծավալ են էլ իրանք բանանում։ Ասինք դե էտա, կակրաս եթե պտի տեքստուրաները optimize անենք ձեռի հետ, build size-ինը կկպնենք, էտ է կիշնի, ասինք կստացի ինչքան է build size-ը, մեկ էլ մտանք բանում, նայեցինք, որ iOS-ի համար 543 է, այն որ ասենք, Այդի իրականում ահագին շատ է էլի մեր տիպի խաղի համար, որովհետև տենց ես իմին շատ ռեսուրսներ բաներ մեջը չունենք։ Ասինք վրոցի չպտի ես քանալներ, ասինք բա Android-ը ինչքան է, նայեցինք Android-ը իրականում 170-ներ, նենց էլի լավ չէր, բայց գոնե նման էր նրան, ինչ պտի լիներ։ Ու ոնց որ մեր համար սենց մի հատ գոլ դրեցինք, ասինք էսի հաստատ լավ չէ էլի, որ սենց է, պետք է նենց անել, ահագին իջացնել, ընդհուպ մինչև մոտավոր 100 մեգաբայթ էլնի էլի խաղը։ Հա։ Առաջի տենց բանը, որ մտածեցինք, թե հիա իրականում Android-ը ու iOS-ը այսքան մեծ տարբերություն տալիս, որովհետև Rodzby նույն project-ն է, նույնպես build ենք անում մեկ սրա համար, մեկ նրա համար, բայց այսքան տարբերություն։ Ու իրականում մի քիչ research արեցինք։ Տեսանք, որ build անելուց այդ թե վերջնականը ինչ չափի կլինի, նաև շատ կախված է այդ build-ի compression-ից, էլի։ Հիմա Unity-ում օրինակ, երբ որ build պետք է անես, ինքը ասենց հատուկ մի հատ տեղ ունի նշելու համար, դրած էր մեր մոտ default։ Default compression-ը նայեցինք ինչ է նշանակում, պարզվեց, որ համարյասախ պլատֆորմների համար նշանակում էր, որ պրոստը ոչ մի բան չի անում, բաբշե compress չի անում, բայց Android-ի համար պարզվեց, որ անում է ու անում է zip-ով, դրա համար այդքան մեծ տարբերություն էր տալիս, փաստորեն Android-ը compress եղած էր, հա, բայց իրականում դաժե Android-ի համար, որ նայում ենք, խորհուրդ են տալիս, ասում են zip-ը մի օգտագործեք, այն LZ4-ը կամ LZ4 հարցեն օգտագործեք, խի որտեվ բանը, zip-ը իրականում շատ լավ է compress անում, ահագին փոքր build size-ս ունենում վերջում, բայց իրա decompress-ը նա շատ երկար տևում, ծանր է, ու այդ առումով ոնց որ շատ ավելի լավ է մի փոքր զիջումների գնաս build size-ի մեջ, բայց հետո օգտագործվելուց խաղը բացելուց ամեն ինչ նորմալ լինի, արագ լինի։ Հիմա ինչ վերաբերում է կոնկրետ այն մյուս երկու բաներին, LZ4-ին ու LZ4 HC-ին, իրանք երկուսն էլ մի քիչ ավելի մեծ են, քան zip-ը արդյունքում ու երկուսն էլ, բայց արագ են։ Բայց ինչն է դրանց մեջ տարբերությունը, LZ4 HC-ն, LZ4-ն է նույն, բայց ավելի high compression-ով, ինքը ավելի շատ է սեղմում, քան LZ4-ը, պրոստե ինքը դանդաղ է, то есть երբ որ build ես անում, այդ compression-ի pool-ը ահագին երկար է տևում LZ4 HC-ով։ Դրա համար բաբշե sense բանի են գալիս, ասում են լավ կլինի, եթե development builder եք անում, development build-ի համար, քան որ էական չի կոնկրետ ֆիզիկական չափը, LZ4-ով արեք, որ արագ լինի, բայց եթե release builder եք անում, արեք LZ4 HC-ով։ Այդի տենց արեցինք, իրականում այն 543-ը, որ կար, մենակ էսի փոխելով 270 մեգաբայթի չափ իջավ, դարավ մոտ 263, բայց այդ էլ մեզ էլի ձեր չեր տալիս, մտածում էինք ինչ անենք հետո։ Հա, ինչ անենք հետո, սկսեցինք, հələ սենց անեմ, կհասնեմ նոր կաս։ Հա, պետք էր վսյոժ է տեքստուրաները օպտիմայզ անել, տեսնել բաբշե պետք են արդյոք մեզ այդքան սաղ, թե պետք են այդ չափի, թե ինչ։ Unity օգտագործողները կարող է ծանոթ լինեն, երբ որ build անում վերջացնում ես, դրանից հետո մի հատ editor-ը իրա logger-ի file-ը ունի, կարես մտնես, դեից նայես, բաբշե տնաս ինչ ռեսուրսներ են, ինչ ասետներ են, բաբշե ներառվեք հո build-ի մեջ։
մտանք, հերթով սաղ նայեցինք, ագին փորեցինք, տեսանք, որ ինչ-որ ասետներ ունենք, որ վրոզի բիտ ընց ասետներ մենք խաղի մեջ չենք օգտագործում էլի, բայց իրանք տեղ են զբաղացնում ահագին։ Հա, այդտեղ հիշեցինք, որ Unity-ին միած ընց հրաշք ֆոլդեր ունի, անունը ռեսուրսիսը, այ մի ցույց տամ։ Հա, դե վաբշե Unity-ն ոնց է, ինքը default-ով ասենք project-ը կարա շատ մեծ project-ը լինի, ինքը ամեն ինչի որ build-ի մեջ գցում է, գցում է մենակ այն ամեն ինչը, ինչը ինչ-որ տեղից reference ունի վրեն, որ ավելորդ բաներ չընգնի էլի, բայց այս resources folder-ը բացառություն է, եթե դու project-ից մեջ սարքել ես resources folder, մեջը ինչ գցես, սա ընգնելու է build-ի մեջ, սրա кайֆը ընչումն է, որ ասետներ կա, որ դու չես ուզում սաղ միանգամից խաղի մեջ load եղածելնեն, ինչ որ մեկը runtime որոշվելու է, ասենք չի դեմ 20 հատ ռեսուրս ունես, 20-ից մի հատը որոշելու ես ու այդի ուզենալու ես load անես, այդ resources folder-ի մեջ ինչ կա, path-ով ամեն մեկին կարաս դիմես, էլի, ու իտոգում runtime կարաս քո համար path-ը որոշես, այդից վերցնես, ոչմե դրա համար է ինքը արած ու դրա համար տարօրինակ չի, որ ինչ կա չկա գցում է build-ի մեջ, որտեվ ինքը նախապես չգիտի, թե որոնք դու կարող ա օգտագործես, որոնք չէ։ Հա, ամեն դեպքում մենք մեր development-ի ընթացքում լիքը feature-ներ էինք անում, լիքը effect-ներ էինք սարքում, բան sense-ն-ից։ Այս resources folder-ի մեջ ինչքան zip-il կար գցել էինք, ինչ որ բաներ փորձելու բանի համար։ Հա, բայց բնականաբար սա գնում էր build, մեզ այդ ձեռք չէր տալիս, ճոգեցինք, որ այդ ամեն ինչը հանենք այդ folder-ից, թողենք մենակ իր օկեն ամեն ինչը, ինչը կոդից օգտագործում ենք։ Ահագին օգուտ կտա ու իրականում տենց էլ եղավ, սաղ դուրս հանեցինք ու մենակ այս փոփոխությունից եւս մի 20-30 մեգաբայթ իջավ ու պրիտոմ իջավ արդեն այդ կոմպրես թեղած չափից, то есть ռեալում ինքը ավելի շատ կլներ էլի։ Այդի տենց։ Հաջորդ բանը ինչից կուզենայի խոսայի, overvalued texture sense տերմին իրականում չկա, բայց ասեմ խեմ sense գրե, որտեվ լիքը տեքստուրաներ կան, որ իրականում չարժի այդքան մեծ ունենալ, այդքան detailed ունենալ, որտեվ դրա կարիքը չկա էլի խաղի մեջ։ Հիմա ասենք ինչ որ մարդու մոդելավորողի կամ բանի տալիս ես ինչ որ մոդելը հավաքում, ինքը իր աչքով sense մի հատ թույն մոդելը հավաքում, թույն detailizer-ը բան sense-ն-ից, բայց խաղի մեջ մի հատ անկյունում գցելու ես, գնա խոսքի, ոչ են, ոչ տենում են մարդիկ էտի նորմալ, ոչ էլ։ Հա, ու իրականում այտենց դեպքերը ահագին շատ են, մենք որ չենք պատկերացնում այդքան շատ խնդիր հարցեր կունենանք այսպես բաների հետ կապված, էլի, սկսած մեր ասենք շների ու մոդելների տեքստուրաներից, իհարկե ասենք օրինակի համար այսպես ասեմ, մի հատ պուճուրիկ տումբաշկա ունենք, այդ տումբաշկայի վրա բանը երկու հատ 2000 քառութը 2000 քառութի վրա տեքստուրա էր դրած, որպեսի ջոգենք էտի ինչքան էր մեգաբայթերով գալիս, չգիտեմ, մարդիկ կան ծանոթ են, մարդիկ կան չէ, կարամ երկու բառով ասեմ ոնց են էտի հաշվում։ Հիմա ասենք ենթադրենք ունենք թափանցիկություն օգտագործող տեքստուրա 1024-ը 1024-ի վրա, ինքը ոնց է պահվում, պահվում է RGBA-ով, չէ, այսինքն 4 բայթ ամեն պիքսելի համար։ Հիմա բնականաբար, եթե 1024-ը 1024-ի ամեն պիքսելը 4 բայթ է, հետեւաբար այդ տեքստուրան կլինի 4 մեգաբայթ։ 2000 քառութը 2000 քառութի վրա 4 անգամ մեծ է, կլինի 16 մեգաբայթ։ Հիմա արդյունքում ստացվում է, որ մեր այդ մի հատ պուճուրիկ տումբաշկան 32 մեգաբայթ RAM-ի մեջ տեղ էր զբաղացնում, բայց մեր խաղը այդ տումբաշկայով չէր ակնհայտորեն սահմանափակվում, ունես սենյակ, մեջը կարաս ինչքան ուզես դեկոր անես, կարաս ինչքան ասես շուն ունենաս, եթե ամեն մեկը այդքան տեղ զբաղացնի, ակնհայտ է, որ պետք է out of memory ունենաս։ Փորձեցինք իջացնել մեր համար ինչ-որ մոտավոր ընդունելի սահմանի բերել, ջոգեցինք, որ principi 512-512-ն իր մի հատիկ իր համար լրիվ ծով էր, ասենք, որը մի մեգաբայթ է։ Իտոգում այդ մի հատ տումբաշկի վրա 32 անգամ քչացրինք
memory usage-ը։ Հա, նմանատիպ մի հատ էլ բոց օրինակ կար։ Անցնենք հաջորդ սլայդին։ Ոչեմ, մեր խաղի մեջ մի հատ sense feature ունենք, որ շանը train ես անում, չոր հրամաններ ես տալիս նստի պարկի, ու երբ որ ինքը էտի սախտոչն է անում, որպես խրախուսանք մի հատ sense voskora վերևից ընկնում, ինքը թռնում էտի բռնում է ու ոչեմ, հիմա տենց։ Հիմա մենք այդ feature-ը սարքել էինք, այդ voskora չեմ էլ իմանում որտեից էինք վերցրել, բայց ամեն դեպքում չենք է խորացել այդ voskori վրա տեքստուրա կա, չկա, ինչ չափի է։ Պարզվեց, որ ահագին վատ էր վիճակը։ Այդ մի հատ voskori վրա կար 3 հատ տեքստուրա, իր diffuse map-ներ, normal map-ներ ու occlusion map-եր։ Ու ամենաբոցն էնա, որ 3-ն էլ 2000 քառոտ, 2000 քառոտ էին։ Մի հատ փոճուր voskori վրա, որ բաբշե չի երևում։ Աստե voskorne չի երևում։ Ահա։ Ստեղ եթե ինչ voskori տեսքներ, որը ասենք սիրուն խորթու բորթություններով, բաներով, թե թույն normal map, occlusion map ունի վրան, սիրուն voskorer մի հատ, բայց ու map-ը դեռ բաբշե չի երևում։ Տենց բռնեցինք, օպտիմիզացրեցինք։ Հան։ Չէ, նի հելա սկզբնականներ, թույն voskorner, որ չի երևում։ Բռնեցինք, օպտիմիզացրեցինք ու ստացանք էս։ Էս իհարկե սլայդը չի փչացած, պրոստը ում էին պետք է տեքստուրաները, սաղ ջնջեցինք։ Ու արդյունքում մնաց մի հատ voskor, որի վրա այլի չի երևում, որի վրա պրոստը գույնը դրեցինք, ոչ մի բանով չէր տարբերվում, որ ճիշտն ասենք, մանավանդ այդքան հեռավորությունից այդքան բուճուր voskorը։ Ոչ մի բան, սաղ տեքստուրաները հանեցինք, մի հատ գույն դրեցինք, կարիչնևի գույն, voskorin էլ ինչա պետք այդ 3D-ի համար, էլի։ Հմ։ Հա, մատերիալի վրա պրոստը color, հա, իմաց չկար արդեն։ Նոր խաղ ուզում եք 5 անգամ արել։ Հա։ Հաջորդ կետը, որի մասին կուզեի խոսայ, դա ռեսուրսների reuse անելն է, ինչքան հնարավորությունը կա։ Էս էլ է իրական մահագին դարդ թեմա, որտեվ բաներ կա, որ մի քիչ չես իմանում, հիմա մի քիչ էսյան անես, տեսքը կփչանա ոբշի։ Էսի ամենաշատը մանավանդ UI-ի վրա է այս խնդիրները ելնում։ Ասենք, չգիտեմ, մի հատ icon ունես, միտեղ օգտագործվածա պրոստ icon-ը, միտեղ օգտագործվածա icon-ը տակը shadow-ով, միտեղ օգտագործվածա icon-ը outline-ով, չգիտեմ, sense էլի, ոչմ вроде бы նույն ռեսուրսն է, բայց իր համար UI-ում հավաքելու համար մեկ է տենում ես միլիոն հատ այդ նույն icon-ից ունեք։ Ու բնականաբար ճոգում ես, որ դա անիմաստ է, ու պետք է փորձես թեկուզ որոշ դեպքերում view-ի փչանալու հաշվին, որոշ դեպքերում ինչ որ ֆանտազիա թոդի կցես, նենց անես, որ չգիտեմ։ Ոչմ սրան ինչ որ կոնկրետ մոտեցում չկա, էլի, սաղ մարդու ֆանտազիայի վրա է, ոնց անես, որ հնարավորինս տեսքը սիրուն լինի, բայց ասետներ շատ չօգտագործես։ Բան ու չգիտեմ, ասենք նույն եթե shadow-ի ա պետք, լինում էր տեքստուրան պրոստը copy-ing անում, տակը գցում էինք, սևացնում, կիսաթափանցիկացնում ու տենց ելնում էր։ Բայց ոչմ, ամեն ինչ չի որ տենց կարելի անել։ Հիմա օրինակ սրա հետ կապված մի հատ օրինակ կա։ Մի հատ այսենց atlas ունենք մենք։ Չգիտեմ atlas-ներին ինչքան մարդա ծանոթ թե չէ, եթե կարամ երկու խոսքով ասեմ, ինչի մասին է atlas-ը բաբշե, ինչ է։ Բաբշե բանը, երբ որ պետք է ինչ-որ օբյեկտ, ինչ-որ տեքստուրայով նկարվի, երբ որ CPU-ն այդ ինֆորմացիան, որ այս օբյեկտը sense ձևով, sense պետք է նկարվի, ուղարկում է GPU-ին, որ GPU-ն արդեն էդի ռենդանի, այդ process-ը իրական մահագին ծանր process-ը, հա, ու դրա համար դրանից հնարավորինս արժի խուսափել։ Դրա ոնը draw call է, draw call-երը ինչքան քիչ, այնքան լավ։ Ու եթե ասենք հնարավորություն կա ինչ որ ռեսուրսներ գցել մի նկարի մեջ, որպեսի հետո արդյունքում կարդա մի նկարից, ոչ թե տարբեր նկարներից, այդ դեպքում sense տեսականորեն, եթե սաղ view-ի վրա ինչ կա չկա սաղ մի atlas-ից է, տեսականորեն դու կունենաս մի draw call ու սաղ թույն կլինի, ոչ շեմ rendering-ը շատ
լավ կլինի, բայց այդ մի քիչ տենց հեշտ է թվում, իրականում պրակտիկայում էլի այդքան հեշտ չի, որտեվ ընդելիքը նյուանսներ կա, չգիտեմ, նույն view-ի վրա որը որի վերևից է, քանի atlas-ից օգտագործումներ կա, ուշեմ կարող է իրականում շահույթի չունենաք առանձնապես, բայց ամեն դեպքում, դա լրիվ ուրիշ թեմա է, draw color-ի օպտիմիզացիան բանը, հիմա փաստացի ունենք sense atlas, սրա իմաստը ի՞նչն էր, էլի սաղ նկարները ունենալ մի հատի մեջ, որպեսզի draw color-ը քիչ լինեն։ Ու sense վրոժը բե որ նայում ենք, ինքը համարյասախ նույն բանն է, չէ, ասենք միտեղ disable-ն է, միտեղ հետևից ինչ որ effect ունի, ու всё։ Ու ընդ որում ասեմ, որ այս ամենահասարակ ձևի ամեն asset-ը, շունը, քարտը, աստղը, բանը, միապես ուրիշ atlas-ներում ունենինք։ Հա, բայց իրականում էսի այդքան հեշտ չէ տենց reuse-անելը, պրոստը սա հավաքելը, որտեվ էֆեկտները նենցն էին, որ չես կարա այն մեկից էտի ստանաս, էլի։ Ահագին մտածեցինք սրա վրա, իրականում դաժե պետք եղավ մի հատ shader գրեցինք, որ մեր համար սենց ասած Photoshop-ի, mini Photoshop-ի tool-ը լինի մեր համար, որ կպցնենք ինչ որ լյուբոյ օբյեկտի, որ ինչ որ նկար ունի, ու իրան ինչ որ սեթինգներ տանք, նույն օրինակ էս disabled view-ն ստանալու համար ակնհայտորեն չենք կարա պրոստը քարտը վերցնենք, վրան սերի գույն դնենք, որտեվ սերի գույն դնում ես, գումարվում է իրար, մի հատ շատ մուգ տահաճ գույն է դառնում, իսկ մեզ պետք էր պրոստը սև ու սպիտակ դառնար։ Հիմա այդ մեր tool-ի մեջ օրինակ տենց բաներ ավելացրինք, որ պետք կլինի սև ու սպիտակ սարքես, պետք կլինի նկարին ոչ թե tint color տաս, այլ hue-ով փոխես, ու տենց մի քանի պարզ հասարակ tool էր, էլի sense ասած մեր համար։ Չէ, իրականում մենք մեր համար մենակ սարքեցինք, ու իրա վրա հլը ուղղելու բաներ կա, տենց բաներ, դրա համար միտքել չունենք մանը ինչ որ մոտ վախտես, ինչ որ տեղ գցել կամ չգիտեմ ինչ, զուտ մեր օգտագործման համար սարքեցինք, որտեվ ծայրահեղ դրա կարիքը զգում ենք, էլի, ու հենց այս կետի շուրջ, որ նույն ռեսուրսները reuse անենք, ինչ ալտերնատիվաներ չկան դրա ասեցքում։ Ճիշտ ասած, տենց շատ չենք մանեկե, մեր UI-ը իրականում դաժե Angular-ով ենք հավաքում, Angular-ի համար վաբշե տենց բաները քիչ ալնում, այլ շատ չենք նայե, ոնց որ ճոգեցինք, որ բաներ կա, որ արագ 2 տողով կարաս գրես, ասինք տենց այլ շատ չխորանանք չնայենք, էլի, ման չգանք, փաս չէր, որ կգտնենք։ Հա, այդի տենց ու կստացի այդ թուլը մեզ ահագին օգնեց, հիմա ենթադրենք, չգիտեմ, մի հատ button ունես, այդ button-ից խոսքի մի տարբեր տեղ տարբեր գույների պետք է օգտագործես, միտեղ կանաչ է, միտեղ կարմիր է, միտեղ կապուտ է, չէ՞, ասենք։ Մինչև այդ մենք իրականում փորձում ենք էտի առանց sense tool-ի, փորձում ենք նենց անենք, որ ենթադրենք մի քիչ սև ու սպիտակ սարքես բանը, button-ը, իրան tint color apply անես, նենց անես, որ նմանը լինի նրան, ինչ ուզում էիր ստանալ։ Բայց դա էտի միշտ չի, որ կարա օգնի։ Իսկ հիմա օրինակ, չգիտեմ, նույն կարմիրա տված բաթոնը, ի սկզբանե UI artist-ը կարմիրա տվե, հյույով փոխում ենք, կապուտ ենք սարքում ու թույն բան է ստացվում խոսքի, եւ ոչ էլ ահագին լավ բան է, դա հետո մեզ ահագին պետք եկավ։ Հա, ոչ էլ այդ tool-ով կարացանք գույները ստանանք, disabled view-ն ստանանք, sense-ն, իսկ այն բանը հետեւի լուսավորությունը որ կա, այդ էլ պրոստը sense վերցրինք, իրա վրից ինչ որ կտորներ կտրեցինք, որտեվ տեսնում եք, ընդ է ասենք կամ մի աստղ, երկու աստղ, երեք աստղ, հիմա ասենք էսի flexible սարքելու, reusable սարքելու համար մեզ պետք էր աստղը առանձին ունենալ, քանի հատ պետք է այդքան դնել, չգիտեմ, էս ինչ են ինչ, ու իրականում փաստորեն են հիմնական ասետները, որ կային, իտակ ուրիշ atlas-ում ունենք, էս սաղ ատլասից մնաց մի քանի կտոր, էս քանը ու եւս մի երկու մանր կտոր, որ գումարային իրար հետ ասենք երևի 200-ը 200-ի վրա լնեին, թե չէ ծավալով, էլի։ Այդքան էլ գցեցինք ուրիշ ասետների մեջ, արդյունքում էս ատլասը, էլի, որ 1024-ը 1024-ի վրա էր, то есть 4 մեգաբայթ էր, պրոստը էլ չկար։ Իրականում, որ ճիշտ ասենք, էս Atlas-ը charger այդքան չարչարանք, որ արեցինք այդ 4 մեգաբայթի համար, բայց ինչ որտեղ արդեն ոնց որ բան էր, էլի,
նպատակ էր մեր համար, որ պտի ինչքան վատ բան կա, դզենք, ու սենց թենց գոնե թուլն է մեզ մնաց հետագայում որպես օգտակար բան։ Հա, ուրիշ կետը, որ պետք է ասեմ, սպրայտշիտ անիմեյշններ կան, օրինակ սենց, օրինակ սենց։ Իրանց իմաստը դա այն է, որ պակադրվի անիմացիա է անում, սաղ կադրերը ինչ կա չկա, էլի մի հատ տենց ընդհանուր սպրայտշիտի մեջ դրած է, օբյեկտիտ վրա դնում ես, հերթով play անում իր կտորները։ Բայց իրականում հարցը ի՞նչն է։ Իհարկե անիմացիաներ կան, որ ասենք չես կարող խուսափես դրանից, չես կարող ունենաս sprite-ի animation, եթե ինչ-որ complex animation է, էլի։ Բայց օրինակ այս կարգի simple բաների համար, ոնց որ չգիտեմ, coin-ի shine-ը կամ loading սցենայի վախտ, չգիտեմ, ասենց թաթի մատերի փոխվելնա, այտենց բաները այնքան բարձ անիմացիաներ են, որ իր համար այսքան տարածք օգտագործել ճիշտ չի։ Ու իտոգում սրանք էլ, այսի 1024-512-ի վրային, եթե չեմ սխալվում, ու սենց մի քանի հատ էլի ունեինք, տոյս են կոյինից մնած մի հատիկ կոյինը, մի հատիկ լույսը, պրոստը սովորական Unity անիմացիայով վրայից անցկացնում էինք, ու նույն էլ են մնած մի հատ այս հիմքը թաթի, մի հատ էլ մատ, ու մնացածը սաղ ռեյուզ էինք անում։ Ատենց հաջորդ բանը, որ արժի խոսալ, էդի տեքստուրաների միփմափերն են։ Ինչ են բաբշե միփմափերը։ Դե սենց մի բան է։ Ինչի համար են իրանք բաբշե։ Ենթադրենք ունեք սենց մի հատ մեծ աշխարհ, open space world-ա ինչ որ, որտեղ ասենք, չգիտեմ, ամեն շենքի վրա լավ որակի տեքստուրա չէ, պետք է լինի, որ բանանես, մոտով անցնես, տենաս ինչ սիրուն ես արկած, բայց եթե այդ շենքերը ահագին հերո են արդեն քեզնից, ոնց որ իմաց չկա այդ հերու շենքի վրա ունենալ նույն կարգի high resolution-ի նկարներ, որտեվ sense tenes չի երևում ու պլյուս ռենդերինգը շատ դանդաղացնում է։ Դրա համար ոնց որ 3D խաղերում սովորաբար առանց միփմափերի պրոստը անհնար է, էլի։ Բայց հարցը ինչումն է։ Մեր խաղի մեջ իրականում տեսակ, մի հատ փոքր սենյակ է, սենյակի մեջ շներն են, դեկորներն են, ոնց որ այդտեղ չկան այնենց հեռավորություններ, որի վաղ քեզ պետք կլինի, որ բան արվի։ Նկարները ավելի low quality-ով Երևան։ Բայց միփմափեր ունենալու թերությունը ի՞նչն է, որ ինքը ավել տեղ է զբաղացնում, քանի որ հիմա օրինակ լյուբոյ նկար, որ գցում եք Unity-ի մեջ, default-ով իր վրա մի հատ փիչկա կա texture import setting-ներում, generate միփմափս, ու ինքը default-ով միացած է։ Միփմափերը միացած լինելու դեպքում ինքը որ generate-ը անում իրանից ավելի փոքր տեքստուրաները, արդյունքում մոտավոր 1 մոտավոր չէ, հենց 1/3-ի չափով տեքստուրայի չափը, ասենց ֆիզիկական չափը մեծանում է, հիմա մեծանում է, այդքան լնում, որտեվ իրականում այս ամեն տեքստուրան նախորդինից 1/4-ով պակաս է, ու այս բացի օրիգինալ տեքստուրայից մնացածը ինչքան անվերջ շատ էլ լինի, դա այտենց հայտնի գումարա 1/4-ի 1/3 աշճանի, որը իր սահմանը 1/3-ն է, ասենց թե 1/3-ից ավել չեք կարող ունենալ, էլի, ինչի կարող ավելանա։ Բայց ամեն դեպքում օրինակ մեզ քանի որ պետք չէին միփմափեր, լիքը տեքստուրաների վրա պրոստը ավելորդ 1/3-ի չափով տեղին զբաղացնում, էլի։ Դրա համար սաղինը բռնին կանջատեցինք, այդտեղ էլ ահագին շահեցինք։ Էդ էլ տենց։ Հաջորդ բաները, հա, տեքստուրաների read write։ Այսի էլի տեքստուրայի import setting-ներից է, ինչի համար է ինքը բաբշե։ Սովորաբար երբ որ ինչ-որ տեքստուրան պետք է նկարվի, ինքը բան է, GPU-ն է իրան եկալում նկարում, ու դաժե կոդի մեջից իրան դոստուպ չկա, այսինքն դուք ուզենաք պիքսելները կարդակ, չեք կարող կարդակ, էլի, ու բնականաբար նաև չեք կարա չենջ անեք։ Հիմա եթե ինչ-որ հատուկ դեպք կա, երբ որ ձեզ պետք է որ run-time տեքստուրայի
պիքսելները, գույները կարդացվի ու ինչ որ բան սեթարվի, ենթադրենք տենց լիքը խաղեր կան, որ ասենք ինչ որ բանի վրա նկարում ես, եթե դու ինչ որ տեքստուրայի վրա պետք է նկարես ու այդ տեքստուրան պետք է փոխվի ու տենց էլ մնա, իտոգում այդ վախտ քեզ անհրաժեշտ է կարդալ իրա պիքսելները ու ինչ որ պիքսելներ սեթ անել տեղը, այդ վախտ գալի միացնում ես read write-ը, բայց read write-ի միացնելու խնդիրն ինչն է, որ ինքը մի հատ էլ է copy սարքում տեքստուրայի, то есть մի copy-ն CPU-ի համար է, մի copy-ն GPU-ի համար է, ու իտոգում double-ը ալնում ձեր տեքստուրայի չափը memory-ի մեջ։ Իրականում Unity-ում read write-ը default-ով սաղինը անջատած է, բայց ինչի՞ պատճառներով չեմ անում խի, մեր մոտ կային տենց որոշ տեքստուրաներ ու ահագին մեծ տեքստուրաներ, որոնց վրա միացած էր մնացել read write-ը, խաձա իրան չենք օգտագործում, կոդից ինչ որ բան չենք անում։ Էդ էլ անջատեցինք, էդ էլ ահագին օգուտ տվեց։ Էլ ինչ կար։ Հա, texture-ների compression-ները։ Հա, ոնց որ օրինակ build-ը կարելի էր compress անել, project-ը build-ես անում, compress-ը ավելի փոքր ծավալ ունեցավ ինքը, նույնիսկ texture-ները իրանց compression-ների տեսակներն ունեն, որ հենց բուն տեքստուրան ավելի փոքր լինի, որտեվ այդ արդեն ասեցի օրինակ uncompressed-ը 1024-ի 4 մեգաբայթ էր լինում, բայց իհարկե որ compress անես, նու նայած ինչ ալգորիթմով ես compress անում, տարբեր ալգորիթմներ կան compression-ների, ահագին իջնում է ոչմ այդ 4 մեգաբայթից, ահագին իջնում է compression-ները չունենք իրականում նորմալ դրած, նու մեկու մեջ որոշների վրա ունենք, բայց այնց համատարած չէր, դրա համար դա էլ էր բան, որ պետք է անենք։ Вообще compression-ներից հիմնականում որ կարդում ես, առաջինը խորհուրդ են տալիս ASTC-ը օգտագործել։ ASTC-ն իրականում ահագին լավն է, լավ որակի compress-ը անում, բայց իր ու նորմալ էլ իջացնում է չափը, չափը, եթե չեմ սխալվում, այդ 4 մեգաբայթը կդառնար 1 մեգաբայթ։ Հա, բայց նայած ASTC-ի ինչ բանով է, ոնց որ ինքը դրանով էլ է լավ, որ ինքը տարբեր մակարդակներ ունի, կարաս ընտրես ինչ կարգի quality-ին գցի ու ըստ դրա ինչքան դու շահես size-ի մեջ։ Ինքը ինչ որ բլոկերի բաժանելու հիման վրա է աշխատում, ոնց որ default-ը ASTC 4-ը 4-ի վրա բլոկերովն է, այդի ամենաբարձր quality-ն է տալիս, այդի իջացնում է 1, այդ 4 մեգաբայթը սարքում է 1, բայց այդ 4-4-ից բացի կա 5-5, 6-6, 8-10, 12 ընդհուպ մինչև, այդ 12-ը, եթե չեմ սխալվում, սկզբնականը մի 36 անգամ մոտավոր շահում ես վերջում file size-ի մեջ, բայց իրականում ահագին անվորակ ալնում էլի։ Ոշեմ, բայց այս ASTC-ի խնդիրը ինչն է, որ հին device-ների վրա շատ հաճախ ինքը support չի լինում, նույն օրինակ iOS-ների վրա A8 process բանից chip-ից սկսած է ինքը support լինում, որը եթե չեմ սխալվում iPhone 6s-ից սկսած նեշտոլի ինչներ, հիմա մենք օրինակ ավելի թույլ device-ներ էլ ունենք, մեզ ոնց որ ձեր չեր տալիս իրականում ես ASTC-ն օգտագործել, բան է, եթե ավելի հին device-ների վրա ես ուզում compression օգտագործես, նո կոնկրետ iOS-ի դեպքում, ասում են լավ, օքեյ, օգտագործեք գոնե ETC ու ETC2S-ի, ոնց որ A7-ից սկսած կա, այսի ավելի հին device-ներա ինկլուդանում մեջը, iPhone 5S-ից սկսած, եթե չեմ սխալվում, մեջը ընդեղ նաև մտնում iPad Air, iPad Mini 2, ոչ ընդենց device-ներ կային, որ մենք տեսել էինք, որ մեր մոտ օգտագործվում են, ատենց, եթե վաբշե ավելի հին device-ներա պետք, PVRTC-ին կա, այսի վաբշե Unity-ն iOS-ի համար որպես default էսի ադնում, բայց ես PVRTC-ին իրականում համ որակ ահագին գցում, համ ինքը limitation-ներ ունի էլի, ոնց որ նախ ստիպում է, որ նկարը երկուսի աշճաններով լինի կողմերը, ոնց որ ամեն նկար չէ էլի, որ երկուսի աշճանով է սարքած լինում, պետք է ստիպած բան անես,
ու իտոգում ասենք կարողա, հա, ու պրիտոմ մի հատ էլ ինքը հետի հետո քարակուսի է սարքում, ու այսինքն եթե մինչև այդ ինչ-որ նեղ նկար ունեիր, կարողա դաժը տուժես PVRTC-ի կմպրես անելուց, որտև այնքան ավելորդ տարածք ասկսում զբաղացնել։ Հա, Android-ի համար էլ եմ ասում, Android-ի համար էլի ասում են ամենալավը ASTC-ն է, բայց այդ էլ վերջի լավ device-ների վրա է սենց ասած, որ support առնում, համատաբար վերջի էլի, то есть եթե էլի ավելի հին device-ներ կան, ASTC-ն այդտեղ էլի տարբերակ չի, ու էլի օգտագործում են ամենաշատը խորհուրդ տալիս են էլի ETC-2-ը օգտագործել։ Դիտենց, հիմա իրականում մենք էլ հիմնականում համարյա սաղ ասետները վերջը երկուսն էլ բերեցինք ETC-2-ին, RGBA-ի compressed ETC-2-ին, ու նայց, եթե նկարդ թափանցիկություն պեջի, RGB compressed ETC-2 կարաս տնես, ոչ եմ, հետի արդեն կախված ինչու ոնց։ Հիմա մեկ էլ էս ETC-ները պահանջում էին, որ նկարիտ չապերը 4-ի բազմապատի կլնի, բայց հետի տենց լուրջ թեմա չի, որտև մի երկու պիկսել էս կոմենքոմ կարասանես, սաղ կանցնում էդ compression-ի տակ ու սաղ նորմալ առնում։ Այդ էլ տենց, էլ ինչ կար ասելու։ Հա, մի հատ ուրիշ կետ էտի նրանում էր, որ մենք հիմա, օքեյ, սաղ նկարները ինչ պետք էր ջնջեցինք, ինչ պետք էր, ինչ կարայինք ռեյուզ արեցինք էս կոմենքոմ, սետինքների վրով էլ անցանք, սաղ բան արեցինք, բայց ոնց որ մեկա, երբ որ մտնում էիր խաղ, ահագին շատ ասետներ լոուդ եղած էին լնում, ու մեկա ոնց որ ռամը ահագին բարձր էր լնում, էլի, լցված էր լնում, ու ոնց որ դրա համար մի հատ էլ սենց խորհուրդ ոնց որ, որ ասետները, եթե տենց հաստատ չեք օգտագործելու խաղի մեջ, կարողա դեպքեր լինի, օգտագործեք, դեպք լինի, չէ, կարողա ինչ-որ բաներ օգտագործում եք, գիտեք, հետո էլ հաստատ չեք օգտագործելու, մենք տենց դիալոգներ օրինակ ունենք, որ ցույց ենք տալիս ու գիտենք, որ եթե էսի եղավ, էլ սեսիայի վաղտ բաբշե չի լինելու օրինակ, էլի։ Ոչ, եմ, տենց բաների համար ցանկալի է, ոչ, եմ, ռեսուրսները լոուդ անել իրոք այն վաղտ, երբ որ ինքը պետք է, էլի, որպեսզի տենց սաղ չկուտակվի, ու դրան որպես շարունակություն նաև անլոդ անել ռեսուրսները, այն ինչը պեջի հանել ռամից, դիտենց, իրականում, հա, ռիզալտները մեզ բավականին գոհացրեցին, RAM usage-ը նենց միջին բանի դեպքում, միջին խաղի դեպքում, եթե դու արդեն բավականին ստաբիլ խաղացող ես, նորմալ ամեն ինչ ունես սենյակներ, շներ, բան, սենց, մոտավոր եկավ հասավ 450-ի, որը արդեն ընդունելի է ըստ պրինցիպի, որտեվ օրինակ այդ նույն iPhone 6-ը crash-ը լնում էր մոտավոր 650-ից 700 այդ կարգի կողմերը արդեն crash-ը լնում էլի։ Հիմա փաստացի արդեն ստաբիլ աշխատում է, իսկ բաբշե նոր սկսող user-ների մոտ, որ այդքան շատ բան չունեն էլ, իրանց մոտ բաբշե 200-ի կողմերներ ու դեռ շատ չեր բարձրանում։ Հա, ու պլյուս այդ unloading-ի տեսանկյունից նաև Unity-ն ինքը callback-եր է տրամադրում, device-ից վերսած callback-եր է տրամադրում, low memory warning-ներ է տալիս, որ եթե արդեն դու այդ սահմանին մոտիկ ես չերեշչուր շատ արդեն լցվել memory-ից, կարաս էդի handle անես ու handle արած վաղտ, եթե կա ինչ-որ մեծ ռեսուրսներ, որ կարաս unload անես, կարաս unload անես, որ crash չլնի ապա, իրականում էդ էլ էինք օգտագործում, դրա համար տենց վրոզիբ էլ crash-երը ահագին իջան, ատենց, ինչ վերաբերվում է build size-երին, build size-ը iOS-ի դեպքում չձգեցինք մեր նպատակին, 100-ին չհասանք, բայց ահագին մոտիկ էինք, 129-ի հասավ, Android-ը հասանք ու դաժը ահագին անցանք, հասավ մինչև 62 մեգաբայտ։ Այդ տենց ահագին ուրախացանք դրանից հետո, հա, ու ոնց էդի ազդեց մեր մետրիկաների վրա, մենք այդ փոփոխությունները սկսեցինք անել գծետը հուլիսի կոմերը,
տենց մի 2-3 ամիս տարբեր չենջեր տենց անում էինք, տարբեր իտերացիաներով վերսիաները տալիս էինք, ու էսի եթե ինչ D28 retention-ը, էտի էնա, որ ասենք ինչ-որ մարդիկ, եթե խաղը քաշել են, ինչքան մարդ, որ խաղը քաշել է, իրանց քանի տոկոսն է 28 օր հետո վերադառնում հլը քո խաղը։ Ու այս էլ դրա գրաֆիկն է, ժամանակի հետ տոկոսները։ Ու այս կետից այս կետը մոտավոր, որ նայում ենք, 78% աճ է եղել իրականում այս D28 retention-ի վրա, որը ֆրինցիպի ահագին լավ ցուցանիշ է։ Դե ոնց որ всё, հա։ Հա։ Всё, ինչ որ հարցեր կան։ Ահա։ Այդ ինչն էր։ Հա, չգիտեմ ոչ ճիշտ ասում, դրա շուրջ բան չեն կարել, չենք նայել։ Տենց ծանոթ չէր։ Չէ, ուրիշ հարցեր ոնց որ չկան։ Շնորհակալություն, որ լսեցիք։